Այս պահին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը քննարկում է հեծին լիցենզիայից զրկելու հարցը։ Որպես հանրային տիրույթում ակտիվ քննարկվող հարց եւ որպես ինձ հաճախ ուղղվող հարց, թե ինչ եմ մտածում այս հարցի կապակցությամբ, ես ուզում եմ անդրադառնալ այս թեմայի որոշ ասպեկտների։ Բազմաթիվ են ասելիքներն իհարկե, բայց անհրաժեշտ է առանց էմոցիաների եւ զուտ իրավական տեսանկյունից անդրադարձ կատարել երկու հիմնահարցի։ Տեղի է ունենալու լիցենզիայի զրկում, որը կայուն դատական պրակտիկա կա, հավասարազոր է սեփականազրկման։ Այսինքն տեղի է ունենալու սեփականության իրավունքից զրկում։ Սա ամենաբարդ, ամենադժվար ներգործության միջոցն է իրավական տեսանկյունից հիմնավորման ենթակա, որը հիմքում պետք է իսկապես ծանրակշիռ փաստեր դրված լինեն, որովհետև ակնհայտ է, որ թե միջնաժամկետ եւ թե երկարաժամկետ կտրվածքում այն չի կարող բացասական ազդեցություն չունենալ Հայաստանի ներդրումային միջավայրի եւ առհասարակ տարբեր վարկանիշային աղյուսակներում Հայաստանի տեղի ու դերի վրա։ Եվ որպես սեփականազրկման հիմքում դրված փաստարկներ չափազանց կարևոր է, թե ինչ են ասում մեզ իրավասու պետական պաշտոնյաները։ Ռոմանովս Պետրոսյանը բարձրաձայնում է խախտումների մասին, եւ ես չեմ ուզում դրանց ոճին, բնույթին, բովանդակությանը անգամ անդրադարձ կատարել, որովհետեւ Ռոմանովս Պետրոսյանը գնացել է, այսպես ասենք, ժամանակավոր կառավարիչ աշխատելու հենց այդ նպատակով։ Ինձ առավելապես հետաքրքիր է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի դիրքորոշումը եւ այդ դիրքորոշման հիմքում ընկած փաստարկները։ Փաստ է, որ այն ամենը, ինչ ներկայացրել է ժամանակավոր կառավարիչը, պետք է պատշաճ կերպով մոնիտորինգի ենթարկվեն, քննարկվեն, ըստ էության ապացուցողական բազմաթիվ նշանակության փաստեր հավաքագրվեն, որպեսզի կարողանա հանձնաժողովը կայացնել նման որոշում։ Ընդ որում հանձնաժողովն ինքը չգիտես ինչու ասում է, որ միայն լիցենզիայից զրկելը կփրկի։ Այ ոչ մի տուգանք, այ ոչ մի ուրիշ միջոց չի կարող արդյունավետ լինել։ Մենք կանդրադառնանք դեռ այս որոշման խտրական կիրառմանը։ Ես ուզում եմ այստեղ կանգ առնել եւ ասել հետեւյալը։ Օրեր առաջ Մեսրոպ Մեսրոպյանը, որը հանձնաժողովի նորընծա նախագահն է, ասել է, որ երբ որ իրեն հարցրել են, բա ժամանակին հեծը ներկայացնում էր ֆինանսական հաշվետվություն, տեխնիկական հաշվետվություն ու էլի լիքը հաշվետվություններ, դուք դա ընդունել եք, նորմալ եք համարել, հաստատել եք ու շարժվել եք առաջ։ Բա ինչումն է հիմա խնդիրը, որովհետև այն, ինչ հիմա ասում է Ռոմանոս Պետրոսյանը, ըստ էության բազմաթիվ նույնական կետեր ունի նրա հետ, թե ինչ է ներկայացրել ժամանակին հեծը ու ինչ են հաստատել հանձնաժողովի անդամները։ Մեսրոպ Մեսրոպյանը ասում է հետևյալը. «Վայ, իմ հետ գործ չունեք, էդ այն ժամանակ էր, ես ինչ կապ ունեմ այս ամենի հետ»։ Այսինքն պրոբլեմը, ի դեպ նաև ոչ պրոֆեսիոնալ կերպով, նետվում է հանձնաժողովի գործող անդամների ուսերին։ Այսօր Ռոմանովս Պետրոսյանը արդեն ավելի հեռուն է գնում եւ ասում հետեւյալը. հանձնաժողովը, նախորդ հանձնաժողովը դրսևորել է անգործություն։ Այստեղ մի պահ կանգ առնենք եւ հիշեցնեմ. հանձնաժողովը նույն հանձնաժողովն է, անդամները նույն անդամներն են։ Մեսրոպ Մեսրոպյանը անդամ է եղել այդ հանձնաժողովում, եւ եթե դրսևորվել է անգործություն, որը ունի տարբեր դրսևորումներ, հանցավոր անգործություն, ծառայողական քննության արդյունքում պարզվող բազմաթիվ չարաշահումներ, այլ դրսևորումներ, կոռուպցիոն երանգներ եւ այլն, պետք է լիներ հանցագործության մասին հաղորդում։ Որտեղ է Մեսրոպ Մեսրոպյանի հանցագործության հաղորդումը նախորդ հանձնաժողովի գործունեության կասկածելի բնույթի վերաբերյալ։ Որտեղ է Ռոմանոս Պետրոսյանի հանցագործության մասին հաղորդումը նախորդ հանձնաժողովի անգործության մասին։ Սա այն հանձնաժողովն է, որը պետք է քվեարկի լիցենզիայից զրկելու օգտին, հիշեցնում եմ։ Եվ հետևաբար սեփականազրկման հիմքում ընկած փաստարկները պետք է լինեին անխոցելի, եւ իրավական պետությունում ընթացակարգը պահանջում է հենց իմ ասած եղանակներով այս կամ այն տեսակետի հերքում կամ հավաստում։ Հիմա անդրադառնանք երկրորդ հատվածին, խտրական մոտեցմանը։ Մեսրոպ Մեսրոպյանը ասում է, որ իրենց հանձնաժողովի համենայն դեպս նախագծում ասում են, որ դե միայն լիցենզիայից զրկելը կփրկի։ Ուրիշ ոչ մի բան չի փրկի։ Հեծի լավ աշխատանքը ուրիշ ձևով հնարավոր չի ապահովել։ Լավ, ուզում եմ հասկանամ դրամական տուգանքների մասով ինչու այդ որոշումը եւ այդպիսի դիրքորոշում չի պահպանվում մյուս ռազմավարական նշանակության ունեցող օբյեկտների, հեռահաղորդակցության կամ հատկապես իմ սիրած թեմային անդրադառնանք՝ ջրի ոլորտում։ Ինչու պետությունը, Մեսրոպ Մեսրոպյանը ու էլի ինչ-որ մարդիկ, հա, չեն ցուցաբերում նույնչափ հետևողականություն, փութաջանություն եւ ջերմեռանդություն, օրինակ Վեոլա ջրընկերության հետ կապված։ Հիշեցնեմ, Վեոլա ջրընկերությունը մերն է, մեր սեփականությունը, որը տված է կառավարման, տրվել էր կառավարման, որպեսզի պատշաճ կառավարեին այդ մարդիկ։ Հիմա վատ են իրականացնում Հայաստանի Հանրապետության ցանկացած ողջամիտ քաղաքացի, ձեզ կասի, որ իրենք վատ են իրականացնում կառավարումը։ Ջրամատակարարման տևողությունը կրճատվել է, շատ տեղերում բազմաթիվ, հա, ժամերով կրճատվել է եւ դա հաստատել է Մեսրոպ Մեսրոպյանի հանձնաժողովը։ Ինքը տեղյակ չի ոչինչ, բայց հանձնաժողովը հաստատել է հենց այդ հանձնաժողովը, բայց իրենք տուգանում են ու հերոսական մի դրվագ են դա ներկայացնում։ Հաջորդը Վեոլա ջուրընկերության հետ որպեսզի պայմանագիրը կարողանա լուծել Հայաստանի կառավարությունը կատարողական ցուցանիշների մասով, հա, կառավարությունը պետք է ունենա տեխնիկական աուդիտորի եզրակացություն հաշվետվություն։ 4 տարի է տեխնիկական աուդիտը չկա։ Վեոլա ջուրընկերությանը եթե իրեն անհարմար կատարողական ցուցանիշներ կան, կառավարությունն ասում է՝ այ մինչև 2021 թիվ, այս սրանք մի ընդգրկեք մեջը։ Եթե հանկարծ ՀՑԿՀ-ն չի համաձայնվի հանձնաժողովը, այ ոչինչ, տուժանք նշանակի, ես կվճարեմ այդ տուժը, Վեոլա ջուր, հանկարծ չնեղվես, վարձավճարներն իջեցնում են, հա, ներդրումների ծավալը իջեցնում են։ Վեոլա ջուր ընկերության նկատմամբ ցուցաբերվում է այնքան բարյացակամ ու բարեհաճ վերաբերմունք, որքան որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամ կառույցի նկատմամբ չի ցուցաբերվում։ Հարց՝ ինչու՞։ Եվ այս ինչուն, բացի հռետորական լինելուց, իր հիմքում ունի իրականում իրավական դեր, իրավական ասպեկտ ու նշանակություն։ Ինչու է խտրական վերաբերմունք ցուցաբերվում։ Մի դեպքում մասնավոր սեփականատիրոջը սեփականազրկում են, երկրորդ դեպքում կառավարման հանձնված սուբյեկտից չեն վերցնում, տան ուրիշին, որն ավելի լավ կկառավարի։ Պետության մասին չեմ խոսում, որովհետև պետության կառավարման արդյունքում մենք կարող ենք ունենալ, ինչպես օրինակ ատոմակայանը կամ բարձրավոլտ էլեկտրական ցանցերը, չորրորդ աստիճանի, այսինքն ռիսկայնության խմբում օբյեկտներ։ Սա է ուզում ձեզ ասել, սա է ուզում ներկայացնել եւ ակնհայտ ընդգծել իրավական մոտեցման եւ իրավական հիմնավորումների չափազանց խոցելի կամ առհասարակ լինելը կամ դրանց բացակայությունը։ Եղեք տեղեկացված։